Սկսենք հենց այստեղից, այսինքն կարծում եմ հիմնավորման կարիք չկա, բայց մենք կարող ենք ուղղակի արձանագրել, որ բնական է, որ 2020 թվականի սեպտեմբերի 9-ին երկուսն էլ, եւ Կապիրկինը, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը քաջ տեղյակ էին, որ սպասվում է պատերազմ մոտ։ Չեմ կարող պնդել, ամսաթվով գիտեին թե ինչպես, բայց որ հաստատ պատերազմ է սկսվելու եւ պատերազմի նախապատրաստում, դա կարող ենք այնքան վստահությամբ պնդել, որքանով ընդհանրապես մարդ որևէ բան կարող է այս աշխարհում վստահորեն պնդել, այսինքն երկուսն էլ հաստատապես տեղյակ են սրա մասին, ելի եմ ասում, երևի թե հիմնավորման կարիք այստեղ չկա, եթե նույնիսկ մենք այն ժամանակ, ավելի sense քիչ ինֆորմացիա տիրապետողներս արդեն զգում ենք, արդեն հասկանում ենք, թե ինչ է նախապատրաստում, բնականաբար Ռուսաստանը sense բնականաբար այդ երկուսը գիտեին ինֆորմացիայի մակարդակով, ստույգ ինֆորմացիայի մակարդակով։ Հետևաբար, պարզ է, որ այդ երկուսի խոսակցությունը այլ բան չէր կարող լինել այդ ժամանակ, քան պատերազմի մասին։ Ուրիշ ավելի կարևոր թեմա չէր կարող լինել եւ բնական է, որ մենք էլի կարող ենք վստահ պնդել, որ հանդիպման նպատակը հենց դա է եղել։